ուշագրավ մուլտի գրուպի գործադիր տնօրենը ընդդեմ ծառուկյանից ցուցմունք է տվել նոր մանրամասներ։ Հիշեցնենք, որ ազգային անվտանգության ծառայությունը 2017 թվականին ազգային ժողովի ընտրություններին ծառուկյան դաշինքի օգտին ընտրակաշարք բաժանելու փաստի կապակցությամբ քրեական գործեր հարուցել և հունիսի 16-ին ազգային ժողովի համաձայնությունը ստանալուց այնուհետև մեղադրանք առաջադրել ԲՀ խմբակցության ղեկավարին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38-154-2 հոդվացի 2-րդ մասի հատկանիշներով ընտրողներին կաշարք տալը, կաշարք ստանալը, ընտրությունների ընթացքում բարեգործության արգելքի խախտումը կամ ընտրողի ազատ կամքի իրականացմանը խանգարելը։ Հունիսի 21-ին Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանը մերժել էր Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Ծառուկյանի հանդեպ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու նախաքննական մարմնի միջնորդությունը։ Ժամանակ թերթը գրում է. Ժամանակ օրաթերթի տեղեկություններով համաձայն մուլտի գրուպ կոնցերնի գործադիր տնօրեն Սեդրակ Արուստամյանը, ով արդեն 2 ամիս է կալանավորված է, ցուցմունք է տվել, որ իր անունով գրանցված մոտ 120 ձեռնարկությունները իրականում պատկանում են ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին։ Սեդրակ Արուստամյանը հայտնել է, որ ինքը համաձայնել է այդ գործարքին, քանզի չի ուզեցել կորցնել իր աշխատանքը։ 3 զինծառայողների սպանության կասկածանքով ձերբակալվել է ծառայակիցը։ 3 զինծառայողների սպանության կասկածանքով ձերբակալվել է ծառայակիցը, նույն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող ԱՀ-ն, հայտնում է քնչական կոմիտեն։ Քնչական կոմիտեն հիշեցնում է, որ այսօր ժամը 01:30-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ՊՆ զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքի կացարանում հայտնաբերվել են նշված մարտական դիրքերում մարտական հերթապահություն իրականացնող նույն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայողներ Շարքայիններ Գոր Արտակի Սահակյանի, Լևոն Ռաֆայելի Հարությունյանի և Մուրադ Աշոտի Մուրադյանի դիերը հրազենային վնասվածքներով։ Դեպքի արդիվ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվացի 2-րդ մասի առաջին կետով 2 կամ ավելի անձանց սպանությունը նախատեսված հանցագործության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Նույն օրը ժամը 17:40-ի սահմաններում նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է նրանց համաճարայակիցը։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ավելի վաղ էլ մարդու իրավունքների պաշտպաններ հայտարարություն տարածել, որ այս դեպքով վարույթ են սկսում։ Արման Թաթոյանը պաշտպանության նախարարի հետ է զրուցել։ Ինչպես տեղեկացրել է նախարարը, բացարձակ կեղծ է սոցիալական ցանցերով տարածված տեղեկությունը, թե մեր 3 զինծառայողների մահը ադրբեջանական կողմի դիվերսիոն ներթափանցման հետևանք է։ ՌԴ-ն պատասխանեց Ալիևին. «Մենք զենք կմատակարարենք, ում ուզենք և որքան ուզենք, այդ թվում Հայաստանին, գուցե և անվճար»։ Վերջապես ՌԴ-ն պատասխանեց Ալիևին. «Մենք զենք կմատակարարենք, ում ուզենք և որքան ուզենք, այդ թվում Հայաստանին և գուցե անվճար»։ Ռուսաստանի կողմից Հայաստանին զենքի մատակարարումը նրա ինքնիշխան իրավունքն է, ինչպես տեղեկացնում է Armenpress-ը, այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, պատասխանելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարություններին։ «Մենք շատ ենք կարդում և լսում այդ մասին, բայց ես կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք համապատասխան փոխհարաբերություններ ենք հաստատել ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի հետ»։ Տվյալ դեպքում ռուսական կողմը հաշվի է առնում տարածաշրջանում ուժերի հավասարակշռության պահպանման անհրաժեշտությունը, ասել է Մարիա Զախարովան։ Մարիա Զախարովան հավելել է, որ Ռուսաստանը Հայաստանին և Ադրբեջանին կոչ է անում հնարավորինս շուտ վերացնել հումանիտար դաշտում առկա բաժանարար գծերը, փոխանակել ռազմագերիներին բոլորը բոլորի դիմաց բանաձևով և ականապատ դաշտերի քարտեզները ամբողջությամբ վերադարձնել։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրում է. ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հեռախոսազրույց են ունեցել, որի ընթացքում քննարկել են Աֆղանստանը, Թալիբանի իշխանության գալուց հետո քաղաքացիական բնակչության անվտանգություն, հումանիտար բնույթի ծրագրեր, Իրանի միջուկային ծրագիր, Ուկրաինա և Լեռնային Ղարաբաղը։ Ռուսական կողմի հաղորդման համաձայն Մակրոնի խնդրանքով Պուտինը տեղեկացրել է Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ Եռակողմ հայտարարությունների իրականացման ընթացքի մասին և արձանագրել է, որ տարածաշրջանում իրավիճական ընդհանուր կայուն է։ Թերևս այս լուրից զատ կարևոր եմ համարում հայտնելը, որ Աֆղանստանում կատարվողը առնվազն մի քանի առումով կարևոր է մեզ համար, ինչին հետևում եմ օր ու գիշեր։ Առաջին, ինչ տարածաշրջանային քաղաքականություն կունենան թալիբները, քանզի կենտրոնական ու հարավային Ասիայում դրա արտացոլումները ուղղակի
օրեն ազդելու են նաև Հարավային Կովկասի և Հայաստանի վրա, ինչ կկատարվի այդ տարածաշրջանային առանցքային խաղացողների Ռուսաստան, ԱՄՆ, Չինաստան, Թուրքիա շահերի հետ, որոնք շահեր ունեն նաև մեր տարածաշրջանում և մեզ հետ կապված, և ինչպես է աշխատում թուրքական և ադրբեջանական գործոնը Աֆղանստանի զարգացումներում, իսկ դա կա… Թուրքիան դեռևս չի հեռացել այնտեղից, չի հեռացրել իր ռազմական կոնտինգենտը Քաբուլի օդանավակայանից, որի կազմում նաև ադրբեջանական զինծառայողներ կան։ Ու այս ճգնաժամային իրավիճակում նրանք պահանջված են մնում Աֆղանստանից հեռացող արևմտյան դիվանագիտական կորխուսի համար։ Միայն մի քանի փաստ, նաև ադրբեջանի օգնությամբ են 100 ֆրանսիացի դիվանագետներ լեկել Քաբուլը, իսկ տարհանվող բազում թռիչքներ իրականացվում են Ստամբուլով։ Հուսով եմ իշխանության պատկան մարմինները ԱԳՆ, ԱԽ համապատասխան բաժինները հետևում են նաև այս զարգացումներին, քանզի ադրբեջանական գործոնը շարունակում է որոշակի ծառայություններ մատուցել, իսկ դա գնահատվելու է։ Уважаемый Николь Баваевич, добро пожаловать в Кыргызстан. Рад вас приветствовать на нашей гостеприимной земле. Пользуясь случаем, позвольте выразить искренние поздравления по случаю победы партии «Гражданский договор» на внеочередных парламентских выборах Армении. В текущем году Армения, как и Кыргызстан, отмечает свой 30-летний юбилей Дня независимости. Рад этой возможности поздравить вас и в вашем лице весь армянский народ с этой важной датой. Пожалуйста, вам слово. Спасибо большое. Уважаемый Садыр Нургажоевич, очень рад очно встретиться с вами. Это наша первая очная встреча после вашего избрания на посту президента Киргизии. Я хочу искренне поздравить вас по этому поводу и пожелать успехов во благо дружественного Кыргызстана и кыргызского народа. Да, вы правильно отметили, наши страны в этом году отмечают 30-летие независимости. И я тоже поздравляю вас с этим юбилеем. Нужно думать и работать над дальнейшим развитием наших стран. И особенно мы являемся членами Евразийского экономического союза, который открывает новые возможности для развития торгово-экономических отношений. И, конечно, к сожалению, взаимный товарооборот не очень большой между нашими странами, и мы должны работать над этим. И я уверен, что вы тоже настроены на такую работу. И я очень рад, что сегодня мы имеем такую возможность, чтобы обсудить все вопросы нашей двусторонней повестки. Спасибо.